მოგესალმებით ზურფესოს სტუმრებო და პატივცემულო ჯავახელებო. ჩვენ თანგაგინ ჰიურერ ეფ ჰარგაჟან ჯავახცინერ. როგორც ყოველ წელს ქალაქში ტარდება მნიშვნელოვანი დღე. ეს არის ახალქალაქის დღე, რომელსაც აღნიშნავ დიდი პატივით. Ինչպես ամեն տարի, այնպես էլ այսօր նշվում է կարևորագույն օրը։ Սա ախալքալակի օրն է, որը նշում ենք մեծ պատվով։ Ախալքալակցիները նշեցին հարազատ 955-ամյա քաղաքի օրը տոնական հանդիսույթ էր կազմակերպվել։ Շրջանայի մունիցիպալիտետը տոնական օրվա կազմակերպչական աշխատանքների համար բավականին մեծ գումար էր ծախսել։ Քաղաքային այգին ու այգու հարակից տարածքը բազմամարդ էր։ Սիրելի քաղաքի օրը նշելու էին եկել ախալքալակցիներն ու հարևան գյուղերի բնակիչները մեծ ու մանուկ։ Քաղաքը հյուրընկալել էր նաև հյուրերի նահանգապետրանից ու տարբեր շրջաններից։ Տոնական օրը ախալքալակցիների հետ անցկացրեցին Սամսխե ջավախի նահանգապետ Բեզիկ Ամիրանաշուվինի խորհրդանի պատգամավոր Հենզել Մկոյան, ախալքալակյուն Ինոչ Միդայի շրջանների ղեկավարները, մտավորականներ, հասարակական ու քաղաքական գործիչներ։ Դուք ցալիան կարգի դղի ախալքալակշի կարգատ օրգանիզებული ղոնիցիեբա, մինդա միուլոցո, ყველა ախալքալակյոս, ყველა ჩვენი რეგიონის მაცხოვრებელს დღეს აქ ვიმყოფებით, რო გუბერნიის წარმომადგენლები, სხვადასხვა მუნიციპალიტეტის წარმომადგენლები და ადგილობრივი ხელისუფლებასთან ერთად, დეპუტატებთან ერთად ვათვალიერებთ გამოფენებს, ვათვალიერებთ ღონისძიებებს, რომელიც გამართული არის ახალქალაქში. მინდა კიდევ ერთხელ ყველას მიულოცო და მინდა გისურვოთ, რომ ამ ღონისძიებას კონდეს მუდმივად მასშტაბური ხასიათი და კიდევ უფრო გავაუმჯობესოთ შემდეგ წლებში ეს ღონისძიება. Ես ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել բոլոր մեր ախալքալակցիներին այսօրվա ուրեմն մեր տոնի արթիվ։ Ցանկանում եմ նրանց առողջություն, հաջողություն։ Ուրեմն արդեն երկրորդ տարին է մենք արդեն տոնում ենք ախալքալակի օրը։ Անցյալ տարի ավելի մի քիչ ուրիշ ձևի էր ստիլը, արդեն գյուղերից բոլոր գյուղերը եկել էին իրանց, ասենք թե որ գյուղը ինչ է սիրում, ինչ ուտելիք, ասենք նրանց ներգրավությունները հիմա մի քիչ փոխվել է, ուրեմն այս մեր ֆորմատը, բայց մենք անպայման պետք է ամեն տարի ավելի ուրեմն առաջ գնանք, որ ժողովուրդ ավելի շատանա, ավելի ուրեմն ավելի ուրախ կան աստոնի մասնակցեն։ Շուտով անպայման ախալքալակը, տեսնում եք, ասենք ամեն ինչ մաքուր ասֆալտապատված ու այս տարի մեծ շինարարություններ ունենք, շատ մեծ, կարելի ասել, որ ախալքալակում հիմա շինարարական մեծ բում է գնում ու մենք մի տարվա մեջ խոսք ենք տալիս ժողովրդին, որ այդ բոլոր շինարարությունները պետք է վերջացնենք, որ ժողովուրդը ավելի գոհ մնա մեր կուսակցությունից, մեր կառավարությունից, որովհետև մենք ժողովրդի հետ հանդիպենք ու լավ զրույցներ ունենանք։ Տոնական համերգային ծրագիրն անցկացվեց պարային համույթների ներկայացած հայկական ու վրացական պայերով երաժշտական տարբեր կատարումներով։ Համերգին զուգահեռ այգու տարբեր մասերում տարբեր մարզաձևերից մրցումներ անցկացվեցին։ Այսօրվա օրը շատ հետաքրքիր կլինի, որովհետև մեզ սպասվում է բազմաթիվ միջոցառումներ։ Ձելի մանկանեբիս գամոփենա մոյեցոբա սամուսիկո սկոլիս փխարես։ Հին մեքենաների ցուցահանդեսը տեղի կունենա երաժշտական դպրոցի մոտ։ Ադգիլոբրիվի նաճարմիս գամոփենա գաղիդվա դա դագեմովնեբա։ Տեղական արտադրանքի ցուցահանդես, վաճարկ եւ համտեսում։ Խելնակեթի նիֆթեբիս գամոփենա։ Ծերագիր իրերի ցուցահանդես։ Ադգիլոբրիվի կերձების գամոփենա դագեմովնեբա մոյեցոբա սակրեբուլոս փխարես։ Տեղական ուտեսների ցուցահանդես համտեսում խորհրդարանի մոտ։ Սպորտուլի ջիլդոեբիս գամոփենա։ Սպորտային պարգևների ցուցահանդես։ Պիրվել սաաթիդան 4 սաաթամդե ջամբազեբիս գամոսլա օչո փխեբի და სხვა։ Ժամը 10:16-ը տեղի կունենա ծաղրածուի ներկայացումը։ Ողջունում եմ ձեզ, իմ սիրելի ժողովուրդ։ Առանձնապես մեր ախալքալակցիներ։ Այսօր իրոք մեծ տոն է մեր քաղաքի համար։ Մենք բոլորս եկել ենք ուրախանալու, ուրախացնելու ինչպես մեր փոքրիկներին, այնպես էլ մեր մեծերին, երիտասարդներին, պատանիներին։ Ես առաջ հերթին իրոք ուզում եմ շնորհավորել մեր
ახალ ქალაქի բնակիչներին, մեր ամբողջ մունիցիպալիտետի քաղաքացիներին մեկ-մեկ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մեր ախալ քաղաքի օրվա կապակցությամբ, որը կարելի ասել երկրորդ տարին է, որ մեջը քով է տոնվում, դրանից առաջ եղել են, այո, նշել են քաղաքի օրը, բայց այդպիսի մեջ շոկով կամ բազմամարդ կամ ծրագրի տեսանկյունից նույնպես բազմատեսակ չի եղել։ Ուզում եմ ասել մեր ժողովրդին, որ այո, սա կդառնա ավանդույթ, մենք պետք է ամեն տարի տոնենք մեր քաղաքի օրը, մենակ տոնելը չի երևի բոլորի համար արդեն ակնհայտ է, որ քաղաքը օր-օրի վրա գեղեցկանում է, փոխվում է, ուշադրության կենտրոնում է մեր միշտ, որ ուզում ենք ոչ մի անկյուն չթողնել, որ ասֆալտապատ չլինի, ճիշտ է, եկող տարի մենք պլանավորում ենք, որպեսզի ոչ մի անկյուն անգամ չմնա ասֆալտից, բացի որ կեղտը ցեխը քաղաք չմտնի։ Դե ինչ ասեմ, իրոք մեր IP-ն նույնպես լավ աշխատում է, ուշադրություն է դարձում քաղաքի մակրությանը, մենք ոչ ջանք ենք խնայում, ոչ ֆինանսական միջոցներ, որպեսզի կարողանանք բարետեսկ պահել քաղաքը։ Նորից ու նորից ուզում եմ շնորհավորել բոլորիս տոնը, որպես ախաքաղաքի տոն, ցանկանալ որ այս մի քանի ժամերը մեր ժողովուրդը կարողանա գեղեցիկ, բազմաբովանդակ ու այսպես ասած շատ զվարճալի կերպով անցկացնի այս մի քանի ժամանակ։ Ինչ վերաբերում է տոնի կազմակերպության հարցերին, սա եղել է տենդերով, հիմնականում տենդեր հաղթող անձնավորությունն է ֆինանսական միջոցները ծախսել, մենք եղել ենք այսպես ասած ոգևորիչը, այսպես ասած կազմակերպողը կողքից, տվել ենք հիմնական ծրագիրը, ինչու վրա պետք է ուշադրություն դարձնել, և տեսնում ենք, որ լավ արդյունք պետք ունենա, և կունենա, դեռ նոր ենք սկսել, մեր ժողովուրդը ինձ թվում է, որ կողքը մնա այս կազմակերպված միջոցառումներից։ Ախալքալակի տոնը նախկինում է լերնոշվում, հիշում են արդեն տարիքով ախալքալակցները։ Այն ժամանակ է տոնական հանդիսություն էր կազմակերպվում, իրենք էլ սիրով էին մասնակցում։ Բայց տարիների հետ տոնը սկսեց չնշվել և այսօր յուրաքանչյուր ախալքալակցի ուրախ է, որ տոնը երկու տարի ինչ վերածնվել է ու նշվում է մեծ շուկով։ Շնորհավորում եմ մեր ախալքալակցիներին այս տոնի կապակցությամբ և ուրախ ենք, որ ամեն տարի լինի այսպիսի տոն և մեր ախալքալակցիները լինեն երջանիկ ու ուրախանան, գոնե լինի այս ուրախությունը ամեն տարի։ Շնորհավորում եմ բոլոր ախալքալակցիներին և շնորհավորում եմ մեր ժողովրդին, որպեսզի միշտ անցկացվի այսպիսի տոնական խմբություն և մեզ կան ուրախացնեն բոլորը։ Ախալքալակ քաղաք հիշատակվում է 12-րդ դարաբերչից ԻՏՎ-ի Հյուսիսային Հայաստանի այլ գավառների վրա Սթամարթակու կողմից Հայ Զաքարյաններին փոխանցված որպես ժառանգական կալվածք։ 1637 թվականին քաղաքը գրավում են Օսմանյան թուրքերը, իսկ 1829 թվականին այն անցնում է ռուսական կայսրության տիրապետության տակ։ 1830-ական թվականներին ախալքալակ քաղաք ու գավառ են տեղափոխում Էրզրումից գաղթած հազարավոր հայեր, որոնք հիմնադրում են 50 գյուղ։ 1044-დან 1047 წლებში ბაგრად მესამე შვილიშვილის ბაგრად მეოთხის დროს ნელ-ნელა დაიწყო ქალაქის მშენებლობა. დაემატა მოსახლეობა, გაიხსნა სახელოსნოები და განვითარდა ვაჭრობა. Բագրատ III-ի թագավորության օրոք ներկայիս ախալքալակը կոչվել է որպես Բերդ ամրոց, որովհետև սկզբնական շրջանում քաղաքի փոխարեն գոյություն է ունեցել միայն Բերդը։ 1044-ից 1047-ական թվականներին Բագրատ III-ի թոր, Բագրատ IV-ի ժամանակ հետզհետե սկսվել են քաղաքի շինարարությունները, ավելացել է բնակչությունը, բացվել են արհեստանոցներ և զարգացել առևտուրը։ Մենք ապրում ենք հիասքանչ քաղաքում։ Ախլակ իչվև ծխորովտ, էրդ ուլամազես կալակշի, դա բոլոց լեպիս գամավլովաշի ձալիան շեիցուալ ախալ կալակի, գուակս ասպալտ իրեպուլի գզեբի, նորմալ ուրի գանաթեվը ռատքմա ունդա ուրադղեվա ունդա միվակցիոտ կալակիս սիսուպ թավես։ Նշենք, որ վերջին տարիներին քաղաքը շատ է փոխվել։ Ունենք ասֆալտապատ ճանապարհներ, նորմալ էլեկտրականություն և անպայման պետք է ուշադրություն դարձնել քաղաքի մակրությանը։ Դղես չվեն, աղունիշնավտ ախալքալակից, խրաս որմոզդա մետ խուտ մետ է իյուբիլ ես, գիլոցավ ամդրես աստավուլ, չվենո կալակով։
Այսօր մենք նշում ենք ախալքալակի հոբելյանական 955 կամյակը։ Շնորավորում ենք այս տոնիկապակցության, մեր շատ սիրելի քաղաք։ Իրականում սա հրաշալի մի առիթ է, որ ժողովրդին տեսնում ենք ուրախ։ Քաղաքի տոնը արժևորվում է նրանով, երբ որ քաղաքի բնակիչները ուրախ են։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիս եւ շնորհակալություն հայնել քաղաքի ղեկավարներին, բոլորին, ովքեր որ ջանք ու եռան չեն խնայել քաղաքի տոնը ուրախալի դարձնելու համար։ Քաղաքը ապրում է ժողովրդով եւ ժողովուրդը ապրում է քաղաքով։ Տա Աստված, որ ախրքարա քաղաքը ավելի բարգավաճի, ավելի գեղեցկանա, ավելի ժամանցային վայրեր ստեղծվեն մանավանդ փոքրիկների համար, երիտասարդների համար, որպեսզի քաղաքի շունչը, քաղաքի ոգին գնալով ավելի զարգանա։ Ես ուզում եմ, որ բոլոր քաղաքացիները, բնակիչները ուրախ լինեն։ Ես ուզում եմ, որ բոլոր բնակիչները արժևորեն քաղաքի տոնը, յուրաքանչյուր մեկը իր հերթին զգա, որ ինքն է քաղաքի տերը, մաքրության, պահպանության, զախման, զարգացման համար դրանով է քաղաքը արժևորվելու յուրաքանչյուրի համար։ Տա Աստված, որ բոլորս ապրենք ուրախ, երջանիկ եւ ապագային տեսնենք ավելի զարգացած եւ ավելի ծաղկած ախալքալակը։ Շնորհավոր բոլորիս։ 19-րդ դարի ընթացքում ախալքալակը դառնում է արեստավորական կենտրոնի զգավարի յուղերը սկսում են կարևոր դեր խաղալ Անդրկովկասում Հացահատիկի ու Մսամթերքի արտադրության բնագավառում։ 1830-ական թվականների սկզբին ախալքալակում բացվում է Մեսրոպյան ցեղական արական դպրոց։ 1918 թվականի մայիսին Անդրկովկաս կատարած թուրքական արշավանքի պատճառով քաղաքի ու գավառի բնակչության ճնշող մեծ ամասնությունն արտագաղթում է Բակուրյանի անտառներ ու Ցալկայի շրջան։ Գաղթած 80,000 հայերից 35-ից 40,000-ը զոհվում է։ Հայաստանի ու Վրաստանի խորհրդայնացումից հետո 1921 թվականի նոյեմբերի 6-ին երկու խորհրդային հանրապետությունների միջև պայմանագիր է կնքվում, որի համաձայն ախալքալակն անցնում է Վրաստանին։ Մեզ համար տոն է, հաջելի տոն է, որովհետև երրորդ տարին նրանց մեջ նշվում է ախալքալակի օրը։ Ես կուզենայի ասել, որ մի քիչ ուշացած էր, ես կուզենայի, որ այսօր նշենք 10-րդ անգամ, ինչի չէ 20-րդ անգամ, նույնչևից էլ լավ է ուշ քանց երբեք, և երրորդ տարին է մեր ղեկավարությունը, մեր դեպուտատները բոլորը աշխատել են, որպեսզի այսօր ստացվի շատ լավ տոն, և ինչպես տեսնում եք, հիանալի արարողություն է, այստեղ սկսվել է և հաղակին ժամանակ պիտի լավ ժամանց անցկացնեն բոլոր ժողովուրդը, շարունակվելու է հրապարակում, Մաշտոցի անդան հրապարակում, և օգտվելով արդից բոլոր ախրկալացիներին, բոլոր շրջանի մունիցիպալիտետի բոլոր աշխատավորներին, ժողովրդին, ճուճը նաև մեր հույրերին, որոնք այսօր մեզ հետ են, շնորհավորում եմ բոլորին այս տոնի կապակցությամբ։ Տոնը շնորհավոր իմ սիրելի քաղաք։ Դրա համար մենք ունենք ախալքալակ երկը, որ այսօր մի քանի անգամ պիտի ընչի հրապարակում։ Միջոցառման ավարտին ծանավավազքի մրցում անցկացվեց։ Տոնական օրն ավարտվեց արդեն գունավոր դարձած ախալքալակով։ Շնորհավոր տոնը ախալքալակցի, թող քաղաքի երկինքը միշտ կապույտ լինի, օրդ քո հարազատ օրանում միշտ այդքան խաղաղ։ Արցես բուչքեպի ինախաղը պիվանձե կոսան, գուլի սիղ մեշի մեշինի առոմ ու ծավետա, արգաթանդեպա դա էրդիրիտ վզե արմով, I'm